փոքր նորեր ունենք արամ դες Եթե փոքր է իրոք փոքր թղթակեն ներկայացնում փոքր նոր մասից արա շաուլայի փոքր թղթակեն փոքրները մեծ պատճրի 쌓ում են շաուլայից հա իհպաս միչելու շաուլայի մոտ ցառար եք եկել եմ որ հասկանամ էլի մոդիկից մարտուն զգաց Իսկնասած գրվիճը ուրախ մենք շատ ուրախացանք ամեն ինչով այդ սկրվին օբնեցինք ֆինանսապես իմ ախ վերանձնական գնաց սկրվին մասնակցեց ու ի՞նչ եմ ուզում ասեմ դրանից հետո ոնց որ մեր մեջ մի բանկ ոտրվեց գրվից հետո ես գուզեի որ դուք կարողanak դա վերականգնեք ինչքան ուզ mâle մենք կարող ասել դա քիչ են բայց պոտենցիալը մեծ է շատ լավ ես Այս հանդիպումները նաև այդ նպատակն ունեն, իհարկե, շուկման։ Բարձա որ պատերազմից հետո շատ մեծ նեգատիվ կար կառավարության եւ եւ այսօր էլ կա այդ նեգատիվը։ Բայց մենք հենց դրա համար ընտրություններ արեցինք, որովհետեւ մենք չենք պատկերացնում մի իրավիճակ, երբ որ մեր ժողովուրդը մեծ ճի վստահում եւ մենք շարունակում ենք իշխանություն լինել։ Եվ և, և, և ի միջիայլոց անդրուստունների արդյունքները շատերի համար զարմանալի, բայց Եդ եթե անկեղծ լինենք, մեզ համար զարմանալի չեն, որովհետև որովհետև մենք շփվում ենք, մենք երբեք մեր քաղաքացիների հետ մենք շփումը դա չենք դատարեցրել, դա երբեք չենք դատարեցրել։ Ու գիտեք, ես ասում եմ, այո, շատ մեծ նեգատիվ կա։ Բայց ես կողմից էլ եթե հիմա կներեք թույլ տվեք այսպիսի հավակնոտ բան ասեմ, բայց եթե սյուրքում էլ ընդրուցն ելնի, ես համոզված եմ, մոտավորապես նույն նույն բանը կլինի։ Որովհետև Հայաստան այսօր մանավան տեխնոլոգիական դարում, հա մարդիկ կամ Facebook-ի վրա շատ մեծ փող են ծախսում եւ այլն եւ այլն եւ այլն տպավորություններ ստեղծելու։ Բայց անդվորում ես ուզում եմ ասել, որ Հայաստանում ընտրությունները տեղի են ունեցել։ Այսպիսի բան Հայաստանի պատմության մեջ չի եղել։ Այսօր մարդիկ կան ասում են, վայ, ման ժողովրդավարությունը Իրանանում այդպես չի ընտրությունները տեղի են ունեցել մի պայմաններում։ Հայաստանում առնվազն եղել են քանի 3-4-5 հերոստան անկերություն, 5 հերոստանք, որոն 24 ժամ ամենավերջին ամենավերջին ամենակստումնելի բաներն են տարածել մեր մասին, իմ մասին, իմ ընտանիքի մասին, ինչ ասես, չեն ասել։ Ինչ ասես, չեն ասել։ Facebook-ով որևէ համանفاقում չի եղել, ինչ ասես, չեն ասել։ Փողոցներում հարահավաքի Եվանի, ոչ մի ամիս, ինչքան ամիսով, թե օրերով, չեմ այլիշում, ինչքան մայրաքաղաքի կենտրոնական փողոցներն փակել։ Անձորում Ես ուզում եմ մենք էտել բան անենք, էտել արձանագրենք։ Մենք այտ ամբողջ իրավիճակը լուծել ենք առանց մի կրակոցի։ Առանց մի կրակ, մի կրակոց ինչ էլ Հայաստանի Հանրապետությունում դուք այդպիսի բան պատմության մեջ, չգիտեմ, կարելի է լի հանդիպել թե չէ։ Նշո դետաքշիա որդերի ཐարմի մեջ է դուժը որ դուք չթողեցիք, չգնացիք չէ՞։ Դե գիտե դամսի 8-ից բան է ստանում, նամակներ է ստանում, եւ որ ասում են դավաճան, դավաճան, դավաճան այդ քաղաքական բաները հազարավոր մարդիկ ինձ գրում էին, եթե հանկարծ հրաժարական տաս այդ ժամանակ կլինես իսկական դավաճան։ Այդ մարդիկ են տալիս ուժը, որովհետեւ եւ եւ ես դրա համարել շատ շատ բաներ իրավիճակը։ Մենք ի՞նչ ասցինք, կային քաղաքական ուժեր, որոնք បាន ունեին անում հրաժարականային պահանջում, հա, ընդ որում այդ ուժերի հราวիրած ամենա շատ հանրավաքին ներկայ աղել մի ինչքան իրանք ասում են 30000 իրապա մարմինների հաշվարկներով 12 12000 500 աղել ամենամեծ մասնակցություն։ Лав, թե ընդհանրենք 30000։ Եվ դրա համար խնդիր կար։ Խնդիր կա երկրում եւ մենք ասիք եկեք իմիչալոց մենք ես դեռ դեկտեմբերին եմ առաջարկել որ գնան կարտայեր խորտանական ընտրությունների եւ ընդիմությունը մերժեց այդ առաջարկը հետո փետրվարին մարտին ես նորից վերադարձա այդ գաղափարին եւ երբոր խորտանական խմբակցությունները ընդունեցին այդ առաջարկը մենք ասեցինք շատ լավ ուրեմն մենք կգնանք ընտրությունների գնացինք ընտրություններին եւ ընտր ընդ որում ասում։ Մենք ընտրություններից առաջ ասցինք, մենք ժողովրդը ոնց կորոշի, տենցել կանենք։ Որտեվ ինչի էր աժարական, ինչի չգնացի, որտեվ այդ այդ բանը, այդ իշխանությունը մենք ժողովրդից ենք ստացել։ Ես չէի, ես չէի կարող այդ իշխանությունը տալ որևէ մեկին, բացի ժողովրդից։ Մենք մենք շատ հստակ ձևակերպած դիռ խոսում, ասել ենք իշխանությունը ժողովրդից ենք ստացել։ Որևէ մեկը հույս չունենա, որ այդ իշխանությունը մենք կտանք Իրան քաղաքական ուժը լինի խմբավորումը, ո՞վ ուզում է ալնի։ Մենք այդ ժողովրդի իշխանությունը կվերադարձնենք ժողրդին։ Ժողովրդը թող որոշի ու մա տալիս, ու մա մենք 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 ասել ենք բազմիցս ես ինքս էլ հայտարարել եմ, ասել եմ ժողրդի ինչ որոշում կայացնի, մենք հնազանդ ենթարկվելու ենք այդ որոշմանը, որովհետև որովհետև դա մեր սկզբունքն է եղել միշտ։ Որպես ընդդիմадից ես իմ գործընկերների հետ պայքարել եմ առաջին հերթին դրա համար, որ ժողովրդը իշխանություն ընտրելու հնարավորություն ունենա։ Եվ մենք կարողացել ենք դա սկզբունքային պահը։ Անդորրում ուզում եմ հիշեցնել, որ մենք ընտրությունների գնացինք մի պայմաններում, որ որ իրանք, որը մեկը համաձայն չէր է, այսինքն մեզ իշխանությունից հեռացնի առնվազն գնդակահարություն։ Հա մենք ասցինք դոկտորներից հենց հաստատ գնդակահարի։ Իմենք ասում ենք, եթե ժողովրդը ժողովրդը որոշի, որ պետք է գնդակահարի, ཐող որոշի։ Բայց ժողովուրդը አልបាន որոշեց։ Մենք ասում ենք, թող ժողովրդը մեզ մեր դատը անի, եւ ժողովրդը արեց մեր դատը։ Եվ ինչի արեց, որովհետեւ տեսավ ժողովրդը, որ մենք ճիշտ ենք ասում, անկեղծ ենք ասում, ազնիվ ենք ասում, չենք խաբում իրան ոչ մի բանով։ Ո՞տեվ ժողովուրդը, ժողովուրդը, ժողովուրդը տես գիտի թե ինչա տեղի ունեցել 30 տարի բանակում։ Ժողովուրդը գիտի թե ինչա տեղի ունեցել, հա ասում են, բայց չէ, Շուշին ինչի՞ չէ, Շուշում ինչի՞ շենքեր չեն կառուցվում։ Ինչի՞ չեն կառուցվում։ ենպես չի, կներողություն, այնպես չի, որ մենք գիտնում ենք, որ պետք է մարտիկ համատարած մեզնից գողնեն։ Ընդքեն մենք ասում ենք մեն, մենք, մենք ելենք առաջին դժգոհը մեզնից մենք ենք։ Բայց մյուս կողմից էլ թող ասեն, իսկ ինչ պետքա անենք։ Դուք եք վերելեք բանակային գործընթացը հասրել եք մի կետի, որ այդ տարածքները առանց նախապայմանի պետքա վերադարձվեր եւ Ղարաբաղի որևէ کارխավիճակից հրաժարվելու։